Ben Ebdiz, Հարգելի հյուրեր, համալսանի սիրելի աշխատակազմ, պրորեկտորներ, ուսանողներ, ես ցանկանում եմ կրթության գիտության նախարարության և անձամբ իմ անունից բոլորիդ ողջունել։ Կարծում եմ այսօրվա միջոցառումը և այստեղ բոլորիս ներկա գտնվելը շատ կարևոր է։ Մեր համակարգում աստիճանաբար տեղի են ունենում զարգացումներ միտված դեպի համալսարանների միջազգայնացումը և հնարավորություն են տալիս ուսանողներին ուսումնառել Հայաստանից դուրս տարբեր բուհերում, աշխարհի տարբեր երկրների բուհերում։ Եվ այսօր կարևոր իրադարձություն է, որովհետև ինչպես արդեն նշվեց, ստորագրվել է համաձայնագիր մանկավարժական համալսարանի և Հայաստանում բրիտանական խորհրդի միջև, որով մանկավարժական համալսարանում բացվում է ուսուցման կենտրոն։ Այս կենտրոնում վերապատրաստվել են կամ դասընթացներ են անցկացվելու բոլոր նրանց համար, ովքեր ցանկանում են հանձնել անգլերեն լեզվի միջազգային IELTS-ի քննությունը, IELTS կամ ինչպես ասում են, դա օտար լեզվի անգլերենի ստուգման թեստ է, որը հնարավորություն է տալիս թեստի արդյունքներով ընդունվել տարբեր համալսարաններ աշխարհում։ Եվ ոչ միայն դա, ավելին, ինչպես գիտեք, ասպիրանտուրա ընդունվելու համար կա պարտադիր անգլերեն լեզվի քննություն, մինչև վերջին ժամանակներս դա միայն TOEFL-ը հայտնի քննությունն էր, այժմ արդեն այդ քննությունների TOEFL-ի փոխարեն կարող են ուսանողները նաև ընտրել IELTS քննությունը։ Այստեղ այս կենտրոնը բացումը հնարավորություն կտալավ նախապատրաստվել քննությանը և ապահովել բարձր գնահատականներ քննության արդյունքում։ Եվ արդյունքում ընդունվել այստեղ համալսարանում Հայաստանի տարբեր բուհերում ասպիրանտուրա կամ հիմնարկներում, ինչպես նաև աշխարհի տարբեր բուհեր։ Կարծում եմ, որ սա նաև հնարավորություն կտա համալսարանին զարգացնելու իր ձեռնարկատիրական գործունեությունը, որովհետև այս կենտրոնում կարող են ուսուցանել ոչ միայն համալսարանի ուսանողները, այնպես նաև ցանկացած անձ։ Ես չեմ ուզում ավելի երկար խոսել, բոլոր անհամբեր սպասում են հուշագրի պայմանագրի ստորագրմանը և ուզում եմ հաջողություն մաղթել այս բրիտանական խորհրդի մանկավարժական համալսարանի այս կարևոր նախաձեռնությանը։ Թույլ տվեք նախնշել, որ բրիտանական խորհուրդը Հայաստանում առաջին անգամ կազմակերպում է ուսումնական կենտրոն, և այդ ուսումնական կենտրոնը լինելու է Խաչատուր Աբովյանի բան հայկական պետական մանկավարժական համալսարանում, ինչով շնորհավորում եմ մեր ուսանողներին, դասընթացներին, մեր ամբողջ ռազմակազմին։ Թույլ տվեք նաև նշել այն հանգամանքը, որ ուսումնական այդ կենտրոնը կազմակերպելու է բրիտանական կրթական համակարգի չափանիշներին համապատասխան և բրիտանական խորհրդի կողմից մշակված ծրագրին համապատասխան։ Դասընթացներն ունեն իրենց կոնկրետ նպատակը՝ նախապատրաստել ուսումնառողներին, որպեսզի նրանք ստանան IELTS ծրագրով անգլերենի իմացությունը հավաստող վկայական, և այդ վկայականը կարող է անսովորիչ լինել աշխարհի բազմաթիվ պետություններում, երկրներում, պիտական և կրթական կազմակերպություններում։ Պետք է նշեմ, որ դասավանդումը իրականացվելու է հատուկ նախապատրաստված և հատուկ գիտելիքներ ունակություններ ունեցող դասախոսական անձնակազմի կողմից։ Նրանց ընտրությունը նույնպես իրականացվել է բրիտանական չափանիշներին համապատասխան։ Առաջին խումբը արդեն ձևավորվել է, և այդ առաջին խումբը կսկսի իր ուսումնառությունը մյուս ամսվա մեկից սկսած, այսինքն մի քանի օր անց։ Վերջում թույլ տվեք ավելացնել, որ այլ ծրագիրը ներդրվել է 1989 թվականին, իսկ 2014 թվականին դրությամբ այն բազմաթիվ երկրներում, շուրջ 40 երկրներում արդեն դարձել է որպես անգլերենի իմացությունը հավաստող քննություն, և այն հանձնել են 2.5 միլիոն անձին։
Այսինքն Հայաստանում մեզ մոտ նոր սկսվում է և կարծում եմ բարի երբ պետք է լինի այդ ծրագրին։ Շնորհակալություն։ Հարգելի պարոն Երեմյան, հարգելի տիկին Հարությունյան, հարգելի հյուրեր, շնորհակալություն, որ եկել եք այսօր այստեղ մեզ հետ միասին տոնելու IELTS վերապատրաստման ծրագրի մեկնարկը, որը հնարավոր է դարձել Հայաստանում բրիտանական խորհրդի և մանկավարժական համալսարանի արդյունավետ համագործակցության շնորհիվ։ Մանկավարժական համալսարանի հետ մեր համագործակցությունը շատ երկար պատմություն ունի և ես ուրախ եմ, որ այս նախաձեռնությամբ մենք արդեն մեր համագործակցությունը թեմակոխում է մեկ այլ փուլ։ Լինելով կազմակերպություն, որը խրախուսում է միջմշակութային երկխոսություն, բնականաբար մեր առաջնահերթային ուղղություններից մեկը անգլերեն լեզվի դասավանդումն է։ Բրիտանական խորհուրդը արդեն 75 տարուց ավել փորձ ունի անգլերեն լեզվի թե դասավանդման, թե թեստավորման և 25 տարուց ավել է, ինչ արդեն իրականացնում է IELTS քննությունը, որը համահիմնադիրներից է հանդիսանում հենց բրիտանական խորհուրդը։ Աշխարհում մեկ արդեն նշվեց IELTS-ը ընդունվում է և մոտ 9000-ից ավել կազմակերպություններ, թե կրթական, թե այլ հաստատություններ ընդունում են IELTS-ը և տարեկան մոտավորապես 2.5 միլիոնից ավել մարդ հանձնում է այս քննությունը։ Ես շատ ուրախ եմ, որ մենք հնարավորություն ունենք Հայաստանում նույնպես անցկացնելու այս քննությունը և բրիտանական խորհրդի ստեղծման իսկ օրվանից այստեղ անցկացվել, այսինքն մոտ 15 տարի արդեն, և ուրախ եմ նաև, որ գնալով շատ ու շատ ավելի մեծ ճանաչում եք գտնում այս քննությունը Հայաստանում։ Եվ ինչպես արդեն նշվեց, ես ուրախ եմ, որ այս տարվա փետրվարից նույնպես Հայաստանում կրթության նախարարությունը ընդունում է IELTS-ը որպես ընդունելության թեստ ասպիրանտուրա ընդունվողների համար։ Ուզում եմ նաև նշել, որ IELTS-ը քննություն է բոլորի համար և ես հպարտությամբ եմ ասում, որ մեր թիմը ամեն ինչ անում է, որպեսզի IELTS քննության հանձնողների, դիմորդների բոլոր հատուկ կարիքները հաշվի առնվեն, այսինքն ցանկացած մարդ ցանկացած կարիքներով կարող է դիմել բրիտանական խորհուրդ և անցնել այս քննությունը։ Ուրախ եմ նաև, որ այս նախաձեռնությամբ մանկավարժական համալսարանի հետ համատեղ մեր այս կուրսերը համալրելու են այն բոլոր 70 կենտրոնների, որ բրիտանական խորհուրդ ունի աշխարհում մեկ, և մենք սովորելով և վերցնելով նրանց փորձը կարողանալու ենք լավագույնը մատուցել նաև մեր դիմորդներին։ Հույսով եմ, որ այն հաջողակ կլինի։ Մեկ անգամ ևս շնորհակալություն եմ ուզում հայտնել մանկավարժական համալսարանին այս համագործակցության համար։